Ay sıra. Neyse, zanka katılın ayı konuş. Ben çapsa sahilde, ta kuraç ya. Ağabey sarın, karnere kupalları arası, biraz önce de kupalı kıtırsın. Asma, ağam, karas nes, ne karas var kupalları, basma parit, bat kupalları var. Zabroşun es, eli, bu sayıda. Karam ne karam. Kör star yarın. Kör çe, şad. Çapsa sahiri, ne nara vırçı, amazıl susmanan. Anes, bu yakap lırıçına. Ajan. David e kendi karısı. Hey gidi sen zahpür erel. Pamet pagivşun vatechstvennoy voyne. Karasın ve karasın muhtif. Sans. Хамберин бажанвел. Ha, en meke de broç ha, rızık basketbolü şitof. Es meknel manka partes. Et kan ban imatsank. Es tuna sens hasarkats. Es garbilner en eli pedi. Barak en erku santimanats. Ես ինչ ա կարծում եք օբյեկտա փագա բայց դա եթե փակա ուրեմն տենց ինչ որ մի հանրային զվարճանքի վայր պետքա լինի երևի էկոֆերմայա կամ ինչա մի շոու ցուս են տալիս էլի գյուղական կյանքի այտենց հա նույնիսկ դե հա բայց հիմա էտ էկոտուրիզմ հա այնտեղ գաստրոտուրիզմ Parça. Գնացինք ուրեմն երկրաշարժից հետո քանդվել է եկեղեցին հետո ռուսները գնացել են այս գյուղից ու տենց էլ չեն վերականգնել մերոնց էլ հավաքենք այս կարծիքով պրոստո սպան գնացինք ой да համաձայն գրի Մտանք Ստեփանավան Էլի կենտրոնով չենք անցնելու բայց դե Ստեփանավան Երեխեք էլի անգործ գնում գալիս են online Ana etena pulpulak kangrem. Դեպնես ձախ են։ Աստերից ձախ են գնում, հենա մերոնք։ Հա ճիշտ ձախ։ Տաշիրը աչեր։ Տաշիրը էլի քաղաքա, հա։ Չգնացինք, չեմ անում։ Երևանը ձախ։ Ստեփան Շահումյանի արձանը բաց թողեցին, բայց ոչինչ։ Ոչինչ։ Կան Շահումյանի արձանը։ Երևանին այնքան լավնա, որ կարելի է։ Ես մեկ անգամ ձա։ Մի հատ էլ ձա խանենք։ Ու էս ինչ է, հետ են գնում։ Ստեփանավան քաղաքը արծվային թռիչքից Ինչոր հանքա ոնց որ սա էլ իրանց վերամշակման ցեխերն է, հա? Բայց ինչ հանքա, ես ոնց ա խաղում, ինչ հանքա, ինչա չգիտենք. Արդյունաբերական սա ըստ երևույթին է որովհետև սարը այսպիսի վիճակի է բաց վերքերով արունախոսում է
Հրաքիրա ինչ ունես դու հանում Ենքան անհավանական վատ ճանապարհները որ իմ մեքենան թողեցինք սաղս լցրել ենք ջիպը ու մենք բագաժը ըստ որոշ տեղեկատվությունների ոսկու հանքեր աստեղից են մեկը հա բարձրեց ոսկու հանքը անունը չի քթան ուղակի Ես եկանք ու մարդ չկա որ մի բան հարցնես։ Հենա Չոբան կա։ Հա մի հատ Չոբան, հա։ Ա, լավ, լավ։ Վերջապես մի բան։ Այ, լույսը ցա։ Ես լավ ճամփա եմ, հա։ Բայց լավ, դիպիացիս էլ հա։ Ճանապարհը բացած է։ Եթե դարուի կանանա։ Այն շուտ դրրոս ճանապարհ կտա։ Բագաժից սկսում են դուրս գալ։ Այսինքն ենք հասանք։ Հա, ստեղ ինչ որ ճահիճներ են ոնց որ։ Այդ ճիշտ է ֆոտոտը, ոնց։ Հա, ուտի ռոտնա։ Հա, ճիշտ է։ Չէ, խոտերի հոտերը։ Տինձելի օրակ։ Այս աշուշանները պետք է գտնեմ, որ կարանա։ Պետք է նկարես օրակ։ Բայց չկան շուշան։ Գուշ։ Ստոպ, այսինքն։ Որտերը։ Գորտերի ծետերա գալիս։ Հավա գորտերա կմաք։ Այս ընց ծանր գնով են նկարները։ Իշնենք էլի կնկարվում։ Չէ լուր։ Են ձուկ չի։ Շամպո չէ։ Հայ, ես էլ ասի լավ մեզ ձուկը։ Շամպո չէր։ Հիտիս չէ շամպո։ Շուն անդեղ ու պոչը տնգելա վերև։ Չէ լուր։ Սերվիս տված ձուկը։ Հլա։ Ասենց իրա կյանքով։ Բայինսը զդվինուց ինում։ Բայց ապսոս ծաղիկները չկան, պատկերացնում ես ես սաղ ծաղիկ էլներ։ Ժիվերնի նման։ Իսկական ժիվերնի։ Ժիվերնի։ Բայց փոքր է ժիվերնին, սա ինչ մեծ է։ Ծաղիկ չկա, է, ալուս։ Մեկ էլ են լոդիչկան հայտնի, մեկ էլ յապոնսկի մոստիկը։ Չէ՞ ճապոնական։ Բայց ես մարդիկ ո՞նց են եկել այս Ժիգուլիով։ Մենք են եկած ջիպով չկարացանք։ Դե երևի գիտես, որ այնքան հիննա, որ չեն ափսոսացել։ Դեռ չէ, դեռ ճանապարհ չկար ուղղակի։ Երևի գիտեին ճանապարհը, մենք չգիտենք, սխալ գնացինք։ Դուք էլ եք Երևանից եկել։ Ես ամուրդանից եմ եկել։ Հաճախ եք գալի ստեղ։ Ես մեր բնակավարն է գյուղը։ Գյուղը ոնց էր կոչվում։ Ուրասար։ Իսկ ես ծաղիկներ ելնում, հա ես։ Հունիս ուլիս, հա։ Լրիվ այս ես բացը։ Բայց ինչ շոք է երևի, չէ՞ լինի։ Ափսոս, պատկերացնու եք ես սաղ ծաղիկ։ Դե չտեսան գոնե մի հատ լավ պատմեք։ Բնական լիճը 9 մետր, 9 հեկտար։ 9 հեկտար։ 18 մետր հոգնա։ Ինչ կա։ Ամենախորը տեղը, հա։ 18 մետր։ Ըստ գնահատականների մի 100 տոննա ձուկ կա։ 100 տոննա։ Դե մի հատ բռնեք նկարեմ։ Բռնելի լավ կլինի։ Ես 100 կմ-ից դրում գալիս եմ գոնե մածուկ։ Չէ, բայց որ խոսում ենք դրա համար չի բռնվում։ Չէ, դա խնդրի չկա։ Ինքը իբրև 3 օր ժամի պետք է բռնե։ Մենք ժամանակ չունեմ, դիստեր զբաղվենք որ գնանք։ Հա։ Դիսիտա։ Ես
Yastrip ասում են, հայերեն ո՞նց է։ Ուրուր, հա։ Ուրուր։ Դե բազը։ Բազը կամ ուրուր, հիմնական որ ուրասարա, ուրուներ սար են։ Հա, ուրասարա։ Հա։ Դրա համար է սարի անունը այդպես, հա, երևի։ Երևի էլի ծտի անունը ո՞վ է։ Իսկ վերան բան չունեք հետներդ բա։ Չէ, մեկ գյուղ։ Որակրոջը տունը տեղան եք։ Հա, գյուղում է, հա։ Հա, բարզա։ Հա, բռնեցիք։ Հա։ Ձիտնել եկավ։ Ահա, ձուկն էլ բռնեցիք։ Էս ի՞նչ փոքր է։ Երազանք բայ։ Ահա։ Բայց ինձ այդ րոպեին էր են, ձիտն ինձ մոտիկ էր։ Չաս սրեցի, նստեց։ Հետաքրիր է, դրանք էլ են ձուկ բռնում։ Բարի բաց։ Մերենք ընդեղ։ Ուրիշ ձկնորսությամբ են զբաղված։ Բաղը։ Ես հանքը ավելի մանրամասն գիտեր, Քոչարյանը ոսկի, բայց ոսկին քիչ է, հիմա բղինձ են հանում, պայթացրել են, մի րոպե հայեր, մի րոպե, մի րոպե, մի րոպե, Զարյադը պրսնում է, մենք համնային դեպս ստեսություն ասենք, մնացածը փափախ, լավ մնակ, ստեսություն, լավ ստեսություն ես եմ, Ես Շվեյցարիա։ Ուղա ասում հա որ Շվեյցարիա, ցածա 1000 Շվեյցարիա։ Որը այդտեղ մտք։ Ուի ծի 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 ծի։ Դրա համար ենք նկարում։ Այո, ուզիկ սարը։ Ստեփան ավանն է, չէ՞։ Հա։ Երեխեքը լավ խաղում են։ Հա, իսկական խաղալու տեղ է լավ։ Հետո էլ պարկ է ասես։ Դե արի չի դիջե։ Չէի մեջ։ Նայել եկանք Լորի Էքստրիմ պարկ։ Արմենը էքստրիմներից չի կարում կշտանա։ Սենց տեղա, դենդրո պարկը փագել են, որ ժողովուրդ շատ չկուտակվի։ Հա, այս սաղ էքստրիմ է։ Անցյալ տարի տուրիստական սեզոնին երևի կային, հա, շատ մարդիկ։ Հա, այս տարի։ Միատ էր ստեղ սեղան տվեցին, էլի մեր ուտելիքներով, ենքան ենք բերեք կրակն ենք ընկել, բայց հավես տեղա։ Գերանք, բրծանք, այս ուղությամբ խոր անտառ գնում են, ժողովուրդը գնաց։ Դավիթի հետ հեսա Լիլոյի հետ կգնանք, բայց կարծում եմ էլ չեմ նկարի։ Վերջ։ Ինչքան մեքենայով